Պատմության կերտումը մարգարեների առանձնաշնորը չէ։ Պատմության փոթորկումներն ու շրջադարձերը լոկ մեկ պահի ծնունդ չեն, ոչ էլ 10-ը կամ նույնիսկ 100 անհատի կամքով ու ճիգով գործադրված իրողություն։ Պատմության ընթացքի այս կամ այն ուղղություններն առաջանում են միլիոնավոր աննշան կամ մեծ նախապայմանների հանրագումարում, նախապայմաններ, որոնք ընդհանրության մեջ կանխորոշում են գալիքը։ Եվ ուրեմն այդ դեպքում ով է այն անձը, ում կոչում ենք պատմության մարգարե, և որն է նրա դերը, եթե ոչ պատմության անմիջական կերտումը։ Մարգարե Առաքյալ, նախակարապետ, ահա ավել մոտ համեմատականը, անհատ, որը գալիք պատմական հեղաբեկման մունետիկն է, գաղափարական մեկնիչը, մարդ, ով վերջապես անձնավորում, խորհրդանշում է պատմական այդ իրողությունը իր նկարագրով, կյանքով, ճակատագրով ու էությամբ։ Նա ծնվում է ճիշտ ժամանակին և ասպարեզ գալիս հենց այն պահին և այնտեղ, ուր նրա կարիքն է զգացվում։ Երբ հեղաբեկումներին ընդառաջ փոթորկել է պետք միլիոնավոր նիրաց հոգիների, երբ փարատել է պետք մարդկանց ահն ու անհանգստությունը սպասվելիք իրադարձությունների նկատմամբ, երբ ճշմարիտ խոսքով գոտեպնդել է պետք մեծ ու անխուսափելի փորձությունների շեմին։ Մարգարե նույնն է թե ճշմարտության ջահագիր, ընդդիմախոս, ըմբոստ, ուրեմն նրա առաքելությունն ի սկզբանե պայքարն է, ճակատագրի պսակը նահատակություն։ Նրա ուղին տատասկոտ է, փարավոններն ու հերովդեսները, պիղատոսներն ու փարիսեցիները սոսկում են նրանից, տենչում նրա լռությունն ու մահը, բայց նա ինքը վախ չունի, նա չի լռում, չի ընկրկում, քանզի ավետում է անդառնալին, ավետում է աստծո օրհնությամբ ու սրբասուրբ արյունով ցողված արդարության գալուստը։ Իրավի, պատմության կերտումը մարգարեների առանձնաշնորը չէ, բայց առանց մարգարեների պատմություն չկա։ Ես նայեմ Հայաստանը, որը վաղն է գալու, երեկվա Հայաստանը մենք ուսումնասիրում, պատմության այդ իրանների դուրս ու քաշի միայն նրա համար, որ պիտի գալուցի համար մեզ ճանապարհ բացի ճշմարիտ ուղի հարցեր։ Ինձ համար Մոսեսի մասին խոսելը և շատ հեշտ է, որովհետև գիշերցերեք հետն եմ եղել, և չափազանց բարդ է, որովհետև ես ոչ միայն իմ շրջապատում, այլ նաև հարուստ պատմության մեջ այդպիսի հզոր դեմք չեմ տեսել, չեմ լսել, այսպիսի օրինակ ասեմ, ինքը շատ երիտասարդ լինելով, եթե հանեք նրա տարիներից մանկությունը, բանակում ծառայելը, թատրոնում աշխատել և այլն, շատ քիչ բան է մնում մարդ, այն էլ ոչ թե սովորական մարդ, այլ մեծ մարդ դառնելու համար, չնչին ժամանակ է մնում, բայց այդ չնչին ժամանակը երևի իր արյունով էր գալիս, երեխա ժամանակվանից էր գալիս, ինքը չնչին ժամանակում դարձավ հզորագույն քաղաքական գործիչ, որ ես նմանը չեմ տեսնի։ Ինձ համար իրականում ինքը շատ մեծ երևույթ է, միջև հիմա էլ այդպեսի մնացել է, իր տեսակը իրականում այսօր պակասում է նաև մեր հասարակության մեջ, շատ կուզենայի, որ գոնը իր նման մեկը այսօր լինել։ Մոսեսը այն բացառիկ եզակի երևույթներ, որը որ կարողացավ մարդկանց հավատքն է շնչել, վաղվա օրվա նկատմամբ, անկախության բարի նկատմամբ և մարդիկ կարողացան իրեն լսել։ Ես ոչ թե Մոսեսի ընկերն եմ, երևի ավելի շատ ժամանակակիցն եմ։ Ինչու եմ այդպես ասում, որովհետև ես մի քիչ անմաս եմ մնացի մեծ թափից ու ալիքից, որ Մովսեսն էր։ Ընդամենը կարողացա շփվել շատ կարճ ժամանակ, երևի ինձ էլ այդքան էր տված, հետո սենց մի խոսք կա, չէ, ասում սևակն էր, չէ, ասեց ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած, Մովսեսը իր ժամանակի համար եկել էր ու ծնվել էր, ամեն մեկ ես մեր ժամանակն ունենք, ուղղակի
Մոսեսը ճիշտ կիրառեց իր կյանքը, իր ամեն ինչ, իր յունակությունները, ասենք շնորհները, բայց այն ռեժիմը, որտեղ ինքը դա անում էր, այդ համակարգը չէր կարող ընդունել իրեն, ինքը շատ լավ գիտեր դա, այդ համակարգին անհարիր էր անհատականությունը, չորազգային մտածողությունը, հետևաբար շատ լավ գիտեր ուր է գնում, այս գիտակցումը եթե իմանանք, ինքը գնաց անմահություն, այստեղ մեծ մխիթարություն կա, որովհետև այդ գաղափարը իր այդ անմահության հետ կապրի ու անմահ կլինի, ինքը ցանեց մեր մեջ այդ գաղափարից ու կարծես մեր մեջ ծիլ է տալի կամաց կամաց, ու մոտ ինչպես մի քիչ ծույլ ենք ազգովի, հետևաբար դանդաղ է ծիլ տալի, թե չէ այս վիճակը մի քիչ ավելի լավը կլիներ, քան ստե կա։ Ազար 1980 թվական, ամառ, Երևանի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտում ընդունելության քննություններին հատուկ իրարանցում է տիրում, պատին փակցված ցուցակների մոտ ժխոր է ու հրմշտոց, իրար հրելով հուզված դիմորդները անհամբեր խցկվում են նվիրական այդ ցուցակների մոտ և դրանց երկար սունյակների վրայով մատները շարժելով որոնում են իրենց անունները, ոմանք ճչում են ցնցությունից, ցատկոտում ու գրկախառնվում այստեղ ներկահարազատների ու ընկերների հետ, ուրիշները հուսահատ առաջանքով գլխահակ հեռանում են, իրենց անունը բախտավորների ցուցակում չկա, ահա վերջապես հերթը իրենն է, որոնում ու գտնում է ցանկում ֆակուլտետի անունը, ոչ մի ճիչ ու աղաղակ, դա թուլության վկայություն է, միայն գողունակության զուսպ ժպիտն է ջերմանու աչքերում, այն էլ գուցե ոչ այնքան իր, այլ այն գեղեցիկ ու խելացի դիմորդուհու համար, որի հետ ծանոթացել է քննությունների օրերին, Ռուզանի անունն էլ ցանկում կա, ուրեմն երկուսով են սովորելու նույն կուրսում, ամեն օր տեսնելու են իրար, արդյոք զգացմունք ունի արդեն նրա նկատմամբ, բայց ոչ, զգացմունքի ժամանակը չէ, գործի ժամանակն է, ծիծեռնակաբերդի կրակի մոտ արած իր սրբազան ուխտը ոգեկոչելու ժամանակն է, Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտում ընդունելության քննություններին, ինչպես ես, այնպես էլ Մովսեսը, ուզում ենք դառնալ այդ ուղի ուսանողները, ասեմ, որ հենց առաջին պահից աչքի զարնվեց հրաշալի ձայնում էր, շատ արտիստիկ էր և հետաքրքիր երիտասարդ էր, բավականին գրագետ էր խոսում, հրաշալի արևմտահայերեն գիտեր, ես ուզում էի, որ ինքն անպայման ընդունվեր, ինձ համար շատ հետաքրքիր կերպար էր և ես նույնիսկ իր ընկերակցությունն էի ուզում, բարեբախտաբար մենք երկուս էլ ընդունվեցինք և մշակույթի ֆակուլտետի ռեժիսուրայի բաժնի ուսանողներ դարձանք, ուսանողական տարիներին ներկայացումներ, բեմադրություններ, խաղում էինք, բեմադրում էինք, ընկերացանք, մտերմացանք, շատ հետաքրքիր զրուցակից էր, բավականին պատրաստված, իմացության առումով նաև հարուստ, հետո ես մեր մտերմությունը, մեր ընկերությունը ավելին այսպես գնաց ու ես զգացի, որ ժամանակ առ ժամանակ անհետանում է, ինձ համար խիստ զարմանալի էր, որովհետև մենք մտերիմներ էինք և կարծես թե իր բացակայության պատճառը ես պետք է իմանայի, բայց չգիտեի, մի երկու անգամ փորձեցի հարցնել և պատասխան չստացա, ինձ թույլ տվեցի հետևել, երևի աղջիկական գուցեև խանդի խնդիր էր, հետո տեսա, որ հանդիպեց մի իրենից այդպես մի 10-12 տարով, մի 10-15 տարով մեծ երիտասարդի, հետագայում ես իմացա, որ ինքը հանդիպում էր Աշոտ Նավասարդյանի հետ, մի անգամ առից ստեղծվեց, ես զգացի, որ ինքը ինչ-որ բան է, անհանգիստ վիճակում է, հետո թղթեր կարձարկին, որ արագ թաքցրեց, երբ բարձրացանք լսարան, ես առիթ գտա և անմիջապես իջա արվեստանոց փնտրելու այն խիստ կասկածելի թղթերը, որ իր ձեռքին կար և հնարավորություն չընձեռնեց ինձ ծանոթանալ դրան,
երկար չփնտրեցի կամ կանացի հոտառություններ կամ մեծ ցանկություններ կամ էլ գուցե արվեստանոցներ փոքր եւ առանձնապես խիստ երկար փնտրելու խնդիր չկար արագ սկսեցի կարդալ եւ ինձ համար անհասկանալի աշխարհ էր միայն հիշում եմ որ այսպես սկսեցի դողալ որովհետեւ տեքստում հասկացա որ Հայաստանը ՍՍՄ կազմից դուրս բերելու ինքնուրույն ապրելու անկախություն, պետականություն եւ այլն եւ սարսափեցի որովհետեւ բոլոր դեպքերում մենք ապրում ենք սովետական միությունում եւ այսպես դրուշմած դասիրակությունը թույլ չէր տալիս նույնիսկ երազել անկախության մասին այնուհետև ամիջապես բարձացա ու բռնվեցի քանի որ երևի եւ իմ հուզումը եւ իր խիստ այսպես խուզարկուի հայացքը զգաց որ ինչ որ բան թաքցնում եմ ու ես ասացի իսկ ինչ է ակմի էր ամկը էր մակ էր չի կարողանում նույնիսկ հապավումը հիշել մի խոսքով զայրացա որ ինքնագլուխ քայլեր եմ դիմել բայց զայրույթը բավական չէր որովհետեւ նա պիտի նաև պատասխան տար ինձ թե դա ինչ փաստաթղթեր էին որ այդպես փորձեց ինձանից թաքցնել այդտեղից սկսվեց մեր գաղափարական եւ վիճաբանությունները եւ քարոշչությունը եւ հարց ու պատասխանը օրերով ժամերով մենք զրուցում էինք ինձ համար շատ ցանկալի էր եւ շատ այսպես երազանք էր ինչ որ հնչում էր բայց ես ուզում էի ես ավելի իրապես էի եւ ուզում էի հասկանալ իսկ արդյոք դա հնարավոր է երբ սկսեց պատմել քաղ բանդարկյալների մասին այսինքն որ կա այդպիսի մի կուսակցություն որը կոչվում է ազգային միացյալ կուսակցություն եւ այդ կուսակցությունը սովետական միության մեջ միակ ընդհատակյա կուսակցությունն է որը պայքարում է հայաստանի պետականության վերականգնման համար եւ ազգային միացյալ կուսակցության այսինքն ԱՄԿ-ի անդամները ընդհարվում են հալածանքների ԿԳԲ-ի կողմից, ՊԱԿ-ի կողմից եւ ոչ միայն ՊԱԿ-ի կողմից նաեւ մարդկանց կողմից նույնիսկ իրենց հարազատների կողմից որ կարծես նրանք բորոտներ լինեն որովհետև անընդունելի այդ գաղափարախոսությունը որ կան քաղ բանտարկյալներ որոնք այսօր այն ժամանակ բանտերում են որ նույնիսկ բանտերում սպանվածներ կան մարդիկ որոնք այսպես աննկուն հզոր այդ կայսրության դեմ են դուրս եկել եւ միայն այն պատճառով որ ուզում են ազատ եւ անկախ ապրել ես օրերով ժամերով լսում էի ըմբոշկնում էի պատմել Ստեփան Զատիկյանի գնդակահարության եւ դատավարության մասին մի խոսքով դա ինձ համար մի աշխարհ էր որտեղ գուցե հիմա տարիների խորքից այսպես այլ կերպ դիտարկվի բայց այն տարիներին իսկապես երբ դասիրակությունն էր ուրիշ վախ կար սարսափ կար նաև թուրքի հանդեպ այլ վերաբերմունք կար առանց ռուսի ապրելու այդ խնդիրը կար եւ այդ բոլոր պայմաններում կային տղաներ որոնք այսպես խիզախորեն աննկուն հավատում էին որ երբևէ այսօրն է գալու եւ այդ հավատքով առաջ էին գնում հետո այդ պարզվեց որ այն ինչ ես գտել էի ազգային միացյալ կուսակցության կանոնադրությունն էր որ կոչվում էր Փարոս Թերտիկն այդպես էր կոչվում Փարոս եւ Մովսեսը սկսեց ինձ էլ ներքաշել այդ աշխատանքների մեջ Ազար 1961 թվականին Գևորգ Գորգիսյանի ընտանիքն արդեն ապրում է Երևանում։ Սիբիրյան աքսորը մնացել է անցյալում, բայց երազների մղձավանջում դեռ արձագանքվում են սոսկալի տարիների ապրումները, կալանքի գիշերը, դեպի ձյունածածկ, անցիր հերաստանները սլացող վագոնների հեղձուցիչ օդը, մռայլ Ալթայի սովն ու ցուրտը, գրած նվաստացումները, հուսահատությունը, ցավը։ Միթե սա էր հայրենադարձվելու գինը, միթե նման տաժանակիր պատժի արժանի հանցանք էր հավատարմությունն իր սեփական արյանն ու սերն առ Հայաստանը։ Իրեն արդարության ու ազատության պահապան հռչակած հասարակարգը ցույց տվեց իր իրական դեմքը, արյունաներկ բռնապետություն։
Գորգիսյանների ընտանիքի համար հաշտության եզրերն այդ հասարակարգի հետ կորսված են ընդմիշտ։ Սեսը մեծացել է մի ընտանիքում, ուր Լենյան դավանանք չի եղել, դա հավանաբար կախված էր նաև նրանից, որ ծնողները հայրենադարձվել էին Հայաստան, և քանի որ նաև դաշնակցական էին հայրը, մայրը, պապը Սամի Չաուշը, որ Սարդարապատի ճակատամարտի մասնակից է եղել, և այնտեղ նաև իր ընկերների հիշողությունների մեջ կա, հիմա էլ Եգիպտոսում, Կահիրեում, Պեղոսի ափին կամի սրճարան, որ կոչվում է Սամի Չաուշի սրճարանը, վերջերս այն արաբներն են գնել, և իրենք էլ գիտեն, որ դա Սամի Չաուշի սրճարանն է, այդ սրճարանում հավաքներ են եղել, նա նաև խմբապետ էր, և երգեր են հնչել հայերեն, և հավատացել են, որ մի օր իրապես ազատ ու անկախ հայրենիք կունենան և հայրենիք կվերադառնան։ Մինչդեռ նույն Սամի Չաուշի որդին հայրենիք վերադառնալուց հետո իր հայրենիքը գտավ Սիբիրի անծայրածիր տարածքում։ Մովսեսի և հայրը և մայրը արտաքսվածների ընտանիք էին, և այնտեղ ծանոթացել են, այնտեղ ամուսնացել են, ունեցել են իրենց ավակ որդուն, դստերը։ Հայրենիք վերադառնալուց հետո միայն 61 թվականի դեկտեմբերի 3-ին ծնվեց Մովսեսը։ Մովսեսը չհասցրեց վայելել հայր ունենալու բերկրանքը, քանի որ 2-3 տարեկան էր, երբ զրկվեց հորից։ Այնուհետև մայրը շատ դժվարությամբ պահեց իր 3 երեխաներին, և պիտի ասեմ, փառահեղ կին էր Մովսեսի մայրը, Ալիս մայրիկը, և բնականաբար այդպիսի դաստիարակության ակունքները, պատճառները ոչ միայն արյունն էր, այլ նաև դաստիարակությունը։ Գումարած դրան, որ հարևան Նաջարյանների տանը հավաքներ էին լինում, որտեղ մասնակցում էին ազգային միացյալ կուսակցության երիտասարդները, անդամները, և Մովսեսը հաճախ էր լինում այնտեղ, նա այդ տարիներին 10-11 տարեկան, գուցե մի քիչ ավելի փոքր, և ոչ այնպիսի խորհրդակցություններին, որտեղ նույնիսկ երեխայի ներկայությունը արգելված էր, այլ սովորաբար հավաքներին Մովսեսը ներկա էր լինում, իրենց համար արտասանում էր հայնասիրական բանաստեղծություններ, և ավակ ընկերները սիրով ու խանդաղատանքով էին վերաբերում Մովսեսին, և նույնիսկ նրա հետ մեծ հույսեր էին կապում, որպես ապագա սերնդի ներկայացուցիչ։ 1979 թվականի փետրվարի 18, Հայոց մեծ եղեռնի հիշատակը խորհրդանշող անմար կրակի մոտ, 18-ամյա Մովսես Գորգիսյանը որդեգրվում է Հայաստանի պետականության վերականգնման, հայրենիքի անկախացման ազգային ազատագրական պայքարին ու դառնում ընդհատակի ազգային միացյալ կուսակցության երթվյալ անդամ։ Վիճակը գծված է, նրա կյանքի ընտրությունն այլևս պայքարն է ու մաքարումը, ճակատագիրը անմնացորդ նվիրում և ծառայություն ազատության, անկախության և ազգային պետականության բացարձակ գաղափարներին։ թվականի շեմին և հետո 65 թվի ապրիլի 24-ի դեպքերից հետո Հայաստանում առաջացան բազմաթիվ երիտասարդական խմբեր։ Մի մասը գաղտնի եղավ, մյուս մասը մի քիչ աշխատելուց հետո գնաց տները, շատ տարբեր խմբեր էին և խմբերն էլ էին բաժանվում։ Սկսվեց ամեն ինչը հայրենասիրությունից, ցեղասպանությունից եւ այլն, բայց հետո գնացին անկախական շարժումներ։ Անկախական շարժման մեջ ես հիշում եմ, նույնիսկ վեճեր կար, մենք ընկերներով կրվեցինք իրար հետ, որտեղ վիճում էինք, անկախ պետություն դառնալուց հետո պետք է լինի սոցիալիստական, թե կապիտալիստական, այդպիսի բաներ են լինում։ Եվ դրա հետ միասին մի մասը եւ իզեսիմ ընկերներով մի քիչ ավելի ակումբային ճանապարհներով գնացինք, որ շատ մարդկանց հետ շփվենք, ջայերտ կազմակերպել, համասարան եւ այլն, դա մի առանձին խոսակցություն է, բայց շատ մարդիկ գերադասեցին գաղտնի գործունեություն, թերթերապարակել եւ այլն, եւ հայտնվեցին բանդերում, մարդիկ եղան, որոնք կապվեցին նաեւ սովետական միության ընդհանուր դիսենտական շարժման հետ, եւ մենք այդ մարդկանց շատ բարձր էինք գնահատում, մենք որ բանդարկված չէինք,
մենք վեճեր ունենք, թե որ աշխատանքն է ավելի արդյունավետ, բայց բոլոր դեպքերում մենք մեծ հարգանքով ենք վերաբերվում։ Ես Գյորգիսյանին չէի ճանաչում և առաջի անգամ, որ հանդիպեցի, զարմացա իմ տեսած երիտասարդների մեջ ամենաոգևորված մարդ ինքն է եղել։ Ես եմ տեսել իր աստիճանի ոգևորություն, հայրենասիրության, անկախության գաղափարներով, ամեն ինչով չեմ տեսել։ Եվ պատական չէ, որ այդպիսի մարդիկ շուտ են գնում։ Այդ ոգևորությունը դրդում է իրանց միշտ առաջի գծի վրա լինում։ Մովսեսը ոչ միայն պատրաստ չէր, նա նույնիսկ չէր ուզում ամուսնանալ։ Նա շատ լավ գիտակցում էր, որ ինքը մի կազմակերպության մարդիկ է, որոնց կանանց, այսինքն ինձ էլ սպասվում էր նույն ճակատագիրը, ինչ մյուս կանանց, և գուցե այդ մեծ սերն էր, որ չէր ուզում ինձ դժբախտացած տեսներ։ Համեստություն չանեմ, չասեմ, թե ես այնքան խիզախ էի, որ պատրաստ էի անցնել այն ճանապարհը, որ տարիներով բանտում ամուսին ունենալ կամ նույնիսկ ինչպես այսօր այրի դառնալ, բայց երևի երբ սերդ և հավատդ դիմացի մարդու հանդեպ այնքան է մեծանում, որ ամեն ինչի պատրաստ ես լինում, միայն իր կողքին լինել, միայն իր հետ լինել, միայն զորավիկ լինել, և երևի դա միայն գուցե այդտեղ միաձուլվում է և զգայական սերը, և հայրենիքի նկատմամբ ունեցած սերը, և այն գաղափարները, որ դու նաև դրա կրողն ես դառնում։ Ուսանողական տարիներին մենք ամուսնացանք և ունեցանք մեր գոհար դստրիկին։ Այնուհետև երկու տարի ծառայություն, որից հետո Մովսեսը վերադարձավ, և մենք գնացինք Գորիսի դրամատիկական թատրոնում աշխատելու։ Իրականում Մովսեսը կարող էր հրաշալի ռեժիսոր լինել, հրաշալի դերասան լինել։ Նա նկարահանվել է Արման Մանարյանի «Հողի և ոսկի» գեղարվեստական լիամետրաժ ֆիլմում, խաղացել է մի շարք ներկայացումներում, նույնիսկ բեմադրել է Գորիսի թատրոնում «Գնա մեռի արի սիրեմ» ներկայացումը։ Հարևան, քեզ չասեցի թող։ Էդպես, հա, լակոտ, հիմա տեղը չի, որ ես մռութը նախշը։ Թող Արամայիսին։ Հեռացի։ Ես ուր ես գնում, Սանթուրջան։ Հետարքիր տարիներ էին, բեմ, ներկայացումներ, թատրոն, Մովսեսը դարձյալ անհետանում էր, և այդ արդեն ես գիտեի ուր է գնում, հիմնականում Գորիսից Ղափան էր գնում, որովհետև այնտեղ փորձեր էր համագիրներ գտնել, և ճիշտ ասած իրեն հաջողվել էր գտնել համագիրներ, և նրանց այդ հանդիպումներ էր ունենում, քանի որ արդեն գրականություն էր տանում, արգելված գրականություն, բանաստեղծություններ, հոդվածներ, գուցե իրենք էլ այն ժամանակ շատ դժվարությամբ էին հայթայթում նմանատիպ գրականությունը։ Ընտանիք, հայրենյաց պայքար, արվեստ։ Մովսեսի կյանքն իմաստավորված է այս երեք արժեքներով, սակայն նրանք չեն դասակարգվում ըստ կարևորության, չեն զանազանվում իրարից էությամբ, ուստի և չեն պահանջում նրա անհանգիստ հոգուց յուրաքանչյուրի վրա սևեռվել անջատ։ Ընտանիքը նույնն է, ինչ հայրենիքը, նրա պարփակ գաղափարը կրող բջիջն է։ Արվեստը ինքնանպատակ երևույթ չէ, այլ պայքարի գործիք, գաղափարին ծառայելու միջոց։ Ուրեմն, հակասություն չկա այդ արժեքների մեջ, նրանք ձուլված են իրար, անտրոհելի և ներդաշնակ միասնության մեջ են, և միայն այդպես են իմաստ հաղորդում Մովսեսի կյանքին։ Թվականին, երբ Հայրիկյանը վերադարձավ Աքսորից, ազգային միացյալ կուսակցության 5 անդամներ՝ Պարուհ Հայրիկյանը, Ռազմիկ Մարկոսյանը, Մեխակ Գաբրիելյանը, Սուսաննա Ավակյանը և Մովսես Գորգիսյանը
ազգային միացյալ կուսակցության պայքարը ընդհատակից տեղափոխեցին բացայտ պայքարի եւ ստեղծվեց ազգային ինքնորոշում միավորումը։ Հիշենք, որ դա Գորբաչովյան վերակառուցման տարիներն էին եւ որքան էլ խորհրդային հասարակարգում այսպես ասած հնչեց, թե վերակառուցում է, այնուամենայնիվ դրանք վտանգավոր, անհասկանալի եւ դառը տարիներ էին։ Լի հալածանքներով, լի հետապնդումներով, այնպես որ այդ օրերին այդ վերակառուցումը ասենք անցումնային փուլ էր։ 87 թվականի ազգային ինքնորոշում միավորման գործնեությունը դեռևս համակիրներ հավաքագրելն էր եւ այդ անկախության գաղափարը սերմանելն էր, որը պիտի խոստովանեմ եւ կարծեմ թե ամոթ չի, որ մեր ժողովրդի մոտ շատ դժվարությամբ էր մարսվում եւ հարյուններից կամ նույնիսկ հազարներից կարող էին 1-2-ը դառնալ համակիր, բայց փառք նրանց, ովքեր ավելի շուտ կողմնորոշվեցին։ Ի վերջո ամբողջ ազգը կողմնորոշվեց, խումբ էին ուզում ստեղծեին անկախության համար եւ այլն, եւ այլն, եւ Հայաստանում սկսվեց արդեն շարժումը։ Շարժումը, որ սկսվեց, իհարկե այդ բոլորը մեծ ակտիվությամբ մտան շարժման մեջ, չնայած բավականին հակառակ կարծիքների դեր մարդիկ կային այդտեղ անկախ ձերբակալված, հայդատ առանձին էր, իրանք առանձին էին, եւ ամբողջ պրոբլեմը շարժման սկզբից ես Պարուհի Հակյանին ասում եմ եւ մյուսներին, այդ անկախականներին ես ասում եմ, որ ժողովուրդը պետք է քայլ առ քայլ բարձրանա անկախության գաղափարին, որտեղ հիմա Ղարաբաղի հարցը, եթե մենք միանգամից անկախության հարցը բարձրացնենք, հասկանալի չի լինի, եւ Ղարաբաղի հարցի չլուծվելու դեպքում մարդկանց մոտ տպավորություն կլինի, որ այդ անկախությունն է խանգարողը։ Դրա համար մարդիկ ինքն իրեն պետք է բարձրանան, եւ իսկապես քայլ առ քայլ մեր ամբողջ ժողովուրդը բարձրացավ անկախության, հասկացավ, որ Ղարաբաղի հարցի լուծումը համարժեք է դառնում անկախության, առանց անկախության այդ հարցը լուծել հնարավոր չէ։ Գյուրգիսյանը առաջի շարքերում էր։